Արդեն հայտնաբերվել է հրդեհի ոճախը, թե ոչ այժմ ինչ աշխատանքներ։ Այն հայտնաբերվել է հրդեհի ոճախը, իրականացվում է հրդեհշրջման աշխատանքներ։ Իսկ պատճառն արդեն հայտնի է։ Պատճառը չեն կարա ասենք, մարելուց հետո պատճառը հետաքննությունը կբարձի ինչից։ Տեղեր կա անանցանելի են, չեն կարողանում առաջանան, ու բարձր ջերմություն կա, դժվարացնում է այդ աշխատանքները։ Քանի հաշվարկ մեքենա է։ Այս պահին 4 մարտական հաշվարկներ են աշխատում։ Փրկարարների թիվը 30 փրկարար աշխատում։ Ու մեկ էլ, եթե հարդե հանգցվի այնուամենայնիվ, հոսանքներ պիտի նոր քաշվեն եւ այլն, որտեղ փոքր կենտրոնում լույս լինի։ Այո, անպայման, հա, անպայման։ Ես այդ էլեկտրոցանցի հետ կճշտենք, բայց անպայման պետքա փոխվի։